Բարև ձեզ, ԵՄՋ հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է, օրվա կարևորագույն լուրերը նախամառոտ։ Ֆրանկ Պոլոնը քննարկել է հայ գերիների հարցը։ Գեներալ Մոսի գործն ուղարկվել է դատարան։ Փոխհրաձգություն սահմանին հայզին ծառայող է վիրավորվել։ Վախճանվել է աշխարհահռչակ դուդուկահար Ջիվան Գասպարյանը։ Ռուսաստանում ավիաաղետից 28 մարդ է զոհվել։ Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամ Ֆրանկ Պոլոնը Պետդեպարտամենտի և Պաշտպանության նախարարության պաշտոնյաների հետ քննարկել է Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների հարցը։ Արդյունավետ հեռախոսազրույց է ունեցել Պետդեպարտամենտի և Պաշտպանության նախարարության պաշտոնյաների հետ քննարկելու Ամերիկա-Հայաստան հարաբերությունները ամրապնդելու ուղիները։ Մենք նաև խոսեցինք այն կարևոր դերակատարության մասին, որն Ամերիկան պետք է ստանձնի Ադրբեջանում կալանքի տակ պահվող հայ ռազմագերիներին ազատ արձակելու և ժամանային շարունակվող ճգնաժամի հարցերում, հայտնել է կոնգրեսականը։ Միացյալ Նահանգները առավել քան երբևէ մոտ է կորոնավիրուսի նկատմամբ հաղթանակի մասին հայտարարելուն, ասել է նախագահ Ջո Բայդենը։ Ըստ Բայդենի, համավարակ այլևս չի վերահսկում ամերիկացիների կյանքը, սակայն հաղթանակի համար երկրի քաղաքացիները պետք է այդենասիրություն դրսևորեն և պատվաստվեն կորոնավիրուսի դեմ։ Բայդենը Սպիտակ տան մարգագետնում հավաքել էր ավելի քան 1000 հյուրի։ Դրական հայտարարության առիթ է հանդիսացել բնակցության մասշտաբային պատվաստման պլանի իրագործումը, թեև ի սկզբանե ծրագրված էր, որ մինչև հուլիսի 4-ը պետք է պատվաստված լինի բնակցության 70%-ը, սակայն պատվաստվածների ցուցանիշը երեկվադրությամբ կազմել է 67%։ Այս տարի հունիսի 4-ը առանձնահատուկ է, քանի որ մենք դուրս ենք գալիս պանդեմիայի և մեկուսացման տարուց, ցավի և սրտակեղեք կորուստների առջև վախի տարուց, ասել է Սպիտակ տան ղեկավարը։ Օրերս էլ բժիշկ Ուիլյամ Շաֆները չպատվաստված մարդկանց անվանել էր կորոնավիրուսի նոր շտամների ֆաբրիկաներ։ Անցյալ գիշեր ռումբեր կրող մի քանի անօթաչու թռչող ապարատներ արտագրոհ են կատարել Իրաքում Ամերիկայի դեսպանատան վրա։ Հակաօդային պաշտպանության համակարգերը, որոնք կոչված են ապահովելու դիվանագիտական ներկայացության անվտանգությունը, կրակ են բացել դրոնների ուղությամբ։ Որոշ աղբյուրների տվյալներով անօթաչուներին խոցել չի աջողվել, այլ աղբյուրներ տեղեկացրել են դրոնների ոչնչացման մասին։ Անօթաչուներից մեկը հարված է հասցրել ռազմական օբյեկտի Միացյալ Նահանգների դեսպանատան տարածքում։ Հասցված հարվածի մասին տեղեկություններ առայժմ չեն ստացվել։ Երեք էլ հրթիռակոծման է ենթարկվել Այան Ալ-Ասադ ռազմակայանի Իրաքի արևմուտքի ամբարի նահանգում, որը օգտագործում են Ամերիկայի գլխավորած միջազգային հակաաբեկչական կոալիցիայի ուժերը։ Հրթիռներն ընկել են ռազմակայանի պարագծից ներս, տուժածներ կամ վնաս չեն հայտնաբերվել։ Ֆլորիդային հիմա էլ փոթորիկն է սպառնում։ Նախագահ Ջո Բայդենը Իրաքի հրամանագիր է ստորագրել, որով Ֆլորիդայում արտակարգ իրավիճակ է հայտարարել արևադարձային Էլզա փոթորկի պատճառով և կարգադրել է դաշնային օգնություն տրամադրել տեղական իշխանություններին, հայտնել է Սպիտակ տան մամուլի ծառայությունը։ Այսօր նախագահ Ջո Բայդենը արտակարգ իրավիճակ հայտարարեց Ֆլորիդայում և կարգադրեց դաշնային օգնություն տրամադրել որպես լրացուցիչ տեղական ինքնակառավարման մարմինների ջանքերի արևադարձային Էլզա փոթորկի հետևանքով ստեղծված արտակարգ պայմաններում, ասվում է հայտարարության մեջ։ Բայդենի հրամանը ենթադրում է Ֆլորիդայի իշխանություններին ներքին անվտանգության նախարարության և երկրի արտակարգ իրավիճակների կառավարման դաշնային գործակալության աջակցություն։ Ավելի վաղ Ֆլորիդայի նահանգապետը արտակարգ իրավիճակ է մտցրել նահանգի 67 շրջաններից 15-ում Էլզա փոթորկի մոտենալու պատճառով։ Արևադարձային Էլզա փոթորիկը առաջացել է Ատլանտյան օվկիանոսում, ակնկալվում է, որ այն կմոտենա Ֆլորիդայի ափին այս շաբաթվա սկզբին։ Այն շրջաններում, որտեղ արտակարգ իրավիճակի ռեժիմ է մտցվում, ներառված է Մայամի-Դեյդը։ Այստեղ է գտնվում Սըրֆսայդ քաղաքը, որտեղ հունիսի 24-ի գիշերը բնակելի շենք է փլվել։ Վերջին տվյալների համաձայն հաստատվել է մահվան 28 դեպք, 117 մարդու ճակատագիր մնում է անհայտ։ Հանգստյան օրերին, ինչպես ավելի վաղ տեղեկացրել էինք, շենքի մնացած մասը քանդվել է։ Որոնողական աշխատանքները շարունակվում են։ Ներկայումս որոնողական աշխատանքները դադարեցվել են փոթորկի վտանգի պատճառով, իսկ մինչ այդ Էլզա փոթորիկը հասցրել է մոլեգնել հարևան երկրներում։ Կուբայի իշխանությունները կղզու կենտրոնական և արևելյան շրջաններից տարհանել են առնվազն 180 000 մարդու Էլզա փոթորիկի պատճառով։ Փոթորիկի հիմնական հարվածը կղզում տեղի է ունեցել 3, այս պահին առնվազն 3 մարդ փոթորիկի զոհ է դարձել, 2-ը Դոմինիկյան Հանրապետությունում, եւս 1-ը Սենտ Լուսիայում։ Բացի այդ, ենթակառուցվածքները խոշոր վնասներ են կրել։
Long Beach-ում Martin Luther King-ի արձանին ատելության գրառումներ են արել, այդ թվում սվաստիկա եւ նացիստական SS-ի տարբերանշաններ։ Տանը դեպքը քննում է որպես ատելության հողի վրա կատարված հանցագործություն։ Վանդալիզմի մասին ահազանգը ստացվել է անցած շաբաթավերջին Martin Luther King Jr. Park-ից։ Այսօրվա դրությամբ գործով դեռևս կասկածյալներ չկան։ Long Beach-ի քաղաքապետ Robert Garcia-ն սարսափելի անվանել գրառումները, նշել, թե իրավապահներն աշխատում են չարագործին պարզելու ուղղությամբ։ Քաղաքային իշխանություններն արդեն մաքրել են արձանը գրառումներից, քննության այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Անկախության օրվա հրավառությունները, ինչպես եւ հյուսիսում մոլեգնող անտարային հրդերները, լրջորեն փչացրել են Լոս Անջելեսի մթնոլորտը։ The South Coast Air Quality District-ի փոխանցմամբ օդի աղտոտվածության մակարդակը չափազանց բարձր կլինի նորմայից։ Հունիսյան մառախուղը շարունակում է վերահսկել հարավային Կալիֆոռնիայի օդը, հայտնել է օդերևտաբանական ազգային ծառայությունը։ Օդի աղտոտումը հատկապես վատ է անդրադառնում սրտանոթային եւ շնչառական հիվանդություններ ունեցող անձանց վրա։ Ծխի նախազգուշացում է արվել նաեւ Tamberlid Fire հրդեհի պատճառով։ Կրակը մոլեգնում է Գորման բնակավայրի մերձակայքում Լոս Անջելեսից 60 մղոն հեռավորության վրա։ Մասնագետները հորդորում են այս օրերին հնարավորինս մնալ տանը եւ օթորակիչներ օգտագործել։ Հրդեհաշինչման աշխատանքներին մասնակցող բանտարկյալը Կալիֆոռնիայի անկախության օրը փորձել է առևանգել հրշեջ մեքենան եւ փախուստի դիմել, սակայն չի կարողացել։ Օրենջ Քաունթի 31-ամյա բնակիչը այլ բանտարկյալների հետ Սակրամենտոյի մերձակայքում Շինգլ Սպրինգս քաղաքի մոտ մասնակցում էր ապօրինի հրավառության հետևանքով առաջացած հրդեհի մարման աշխատանքներին, ինչ որ պահին նա վազքով մոտեցել է անտարային ծառայության հատուկ մեքենային նստել եւ մեծ արագությամբ ընթացել։ Տարածքից դուրս բրցնելու փոխարեն նա խոյահարել է կայանված մեքենաներից մեկը, մի ծառ եւ ցանկապատը, ապա մեքենան բախվել է քարապատնեշին։ Փորձելով դուրս բրցնել, դատապարտյալը դուրս է եկել մեքենայից, հարձակվել մեկ այլ վարորդի վրա, սակայն վերջինս կարողացել է հետ մղել հարձակումը եւ թաքնվել իր մեքենայում։ Վրա հասած իրավապահները եւ հրշեջները ձերբակալել են բանտարկյալին։ Նրան ինքնությունը չի հաղորդվում, նշվում է, որ 2015 թվականից պատիժ էր կրում բանտոմ։ Կասկածյալին տեղափոխել են հիվանդանոց, որտեղ բուժօգնություն են ցուցաբերել, ապա տեղափոխել են բանտ։ Հրաձգության դեպքերը տոներին ավելացել են։ Ամերիկայում առնվազն 150 մարդ դարձել է 400-ից ավելի միջադեպերի հետ կապված հրաձգության զոհ անցած երկարատև հանգստյան օրերին, երբ ամերիկացիները նշել են անկախության օրը։ Սայն վկայում երկրում բռնության դեպքերն ուսումնասիրող Gun Violence Archive հետազոտական խմբի տվյալները։ Խումբն արձանագրել է Միացյալ Նահանգների քաղաքների մեծ մասում բռնի հանցագործությունների աճ, հատկապես հրազենի կիրառմամբ։ Հուլիսի 2-ից 4-ը Նյու Յորքում արձանագրվել է 21 միջադեպ, որոնց զոհ է դարձել 26 մարդ։ Դա ավելի քիչ է անցյալ տարվա նույն ժամանակամիջոցի համեմատությամբ, երբ հրաձգության հետ կապված 25 միջադեպերում հրազենային վերքեր են ստացել 30 մարդ։ Ամբողջությամբ վերցված Նյու Յորքում դիտվում է հրազենի կիրառմամբ բռնության աճ միջև մակարդակներ, որոնք այնտեղ չեն գրանցվել շատ տարիներ։ Ընթացիկ տարում քաղաքում այդ ցուցանիշը 2020 թվականի նույն ժամանակամիջոցի համեմատությամբ մեծացել է 40%-ով, 885 զոհ 767 միջադեպերից։ Չիկագոյում ոստիկանության քաղաքային վարչության գլխավոր կոմիսար Դեվիդ Բրաունի խոսքով, անցած հանգստյան օրերն ամենաբարդն էին տարվա մեջ՝ 83 հրազենային վիրավորումներ, որոնցից 14-ը եղել են մահացու։ Զոհվել են նաև 5 և 6 տարեկան երկու աղջիկներ։ Նախագահ Ջո Բայդենը հունիսի 23-ին ներկայացրել է Ամերիկայում հանցավորության դեմ պայքարի ռազմավարությունը։ Վարչակազմը մտադիր է նպատակին հասցնել ապօրինի զինավաճառներին պատասխանատվության ենթարկելու և դաշնային իշխանությունների կողմից օժանդակություն ցույց տալով իրավապահ մարմիններին։ Սպիտակ տան հայտարարության մեջ նշված է, որ 2020 թվականի երկրի խոշոր քաղաքներում սպանությունների թիվը նախորդ տարվա համեմատությամբ 30%-ով աճել է, 8%-ով աճել է հրազենի կիրառման հարձակումների թիվը, իսկ այս տարվա առաջին եռամսյակում սպանությունների թիվն անցյալ տարվա առաջին եռամսյակի համեմատ աճել է 24%-ով և 49%-ով 2019 թվականի առաջին եռամսյակի համեմատությամբ։
Դրամատիկ տեսանյութը ցուցադրում է քաշքշուկը արջի և Մաունտ Ուիլսոնում անկախության օրը նշող մի խմբի միջև։ Տեսանյութի հեղինակի փոխանցմամբ կիրակի երեկոյան 3 անձին սպասում էին հրավարություն անելուն, երբ փոքր արջը արձակվել և կծել է մի տղամարդու ոտքը։ Հովեքները աղաղակելով կարողացել են վախեցնել արջին, որը փախուստի է դիմել։ Ընդհանուր առմամբ արջի և խմբի քաշքշուկը տևել է մոտ կես րոպե։ Տղամարդու ստացած վնասվածքները կյանքին վտանգ չեն սպառնում։ Անտարային ծառայությունը որոնում է արջին, որ պարզի արդյոք առողջական խնդիրներ չունի կենդանին։ Անահայմում թիվ 91 մարյուղու վրա կին վարորդը մտել է հանդիպակաց ուղեգոտի և բախվել մեկ այլ մեքենայի, վթարի մեղավորը տեղում մահացել է, երկու այլ անձինք վիրավորվել են։ Դեպքը տեղի ունեցել գիշերը ժամը 1:15-ի սահմաններում։ Դաչ մակնիշի մեքենան ճակատ-ճակատի հարվածել է Honda Accord-ին, որում մի տղամարդ և կին են եղել։ Կալիֆոռնիայի ճանապարհային ոստիկանության սերժանտի փոխանցմամբ Դաչի կին վարորդը տեղում մահացել է։ Honda-ի վարորդին և ուղևորին ծանր վնասվածքներով տեղափոխել են հիվանդանոց։ Առայժմ հայտնի չէ Դաչի վարորդը ալկոհոլի կամ թմրանյութերի ազդեցության տակ եղել է, թե ոչ։ Մարյուղու 3 գծերը փակվել են տևական ժամանակով քննություն իրականացնելու համար։ Բախումներ Լոս Անջելեսում։ Լոս Անջելեսում տեղի է ունեցել բախում տրանսգենդերների իրավունքների ծայրահեղ աչակողմյան ընդդիմադիրների և կողմնակիցների միջև։ Ակցիան անցկացնելու համար առիթ էր կորեական թաղամասում սպա սրահներից մեկում տեղի ունեցած միջադեպը, որում հաճախորդ կանանցից մեկը բողոքել էր սովորական կանանց հետ միևնույն գոտում տրանսգենդեր կնոջը սպասարկելու համար։ Հաճախորդ կնոջը շփոթեցրել էր տրանս հաճախորդների հետ միևնույն գոտում գտնվելու փաստը, ապա սրահի աշխատակիցները մերժել էին տրանսգենդեր հաճախորդին մեկուսացնելու մասին կնոջ պահանջը, հղումանելով նրա իրավունքներին։ Կանանց բողոքները տեսանկարը հանվել են և հրապարակվել ցանցում, ինչը մեծ աղմուկ էր բարձրացրել և դարձել միաժամանակ երկու ակցիաների անցկացման պատճառ։ Ակցիաներից մեկի մասնակիցները պաշտպանում էին տրանսգենդերների իրավունքները, մյուսները ծայրահեղ աչակողմյան հայացքներ ունեցող մասնակիցներ էին, սակայն հայտնվել էին փոքրամասնության խմբում։ Ակցիայի հետևանքով տեղի են ունեցել բախումներ և ֆիզիկական ուժի կիրառում։ Մասնակիցներից մեկը կյանքին չսպառնացող վնասվածքներով տեղափոխվել էր հիվանդանոց։ Բախումների պատճառով ոստիկանությունը հայտարարել էր, որ ակցիաներն անօրինական են։ Այդուհանդերձ ակցիաների մասնակիցներին չէր հաջողվել անմիջապես հանդարտեցնել, դեռևս որոշակի ժամանակ շարունակվում էին ցուցարարների, միմյանց և ոստիկանների հետ բախումները։ Տեսանյութի համաձայն ցուցարարները վանկարկում են՝ «Փրկեք մեր երեխաներին նախադասությունը»։ Այժմ գովաս մեր եթերում։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Գլենդելում։ Modern Optometry կենտրոնից օգտվելու դեպքում մեդիկալ ունեցող հաճախորդները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Մեկ ուրախալի նորություն ևս՝ շատ թույլ տեսողություն ունեցող մարդկանց առաջարկում ենք արդիական էլեկտրոնիկ սարքավորումներ։ Մանրամասների համար զանգահարել Modern Optometry 818-500-8008 հեռախոսահամարով։ Skin tags are embarrassing, uncomfortable, and pop up everywhere. Well, now you can put an end to those ugly skin tags and remove them at home with Pembana End Tag, the revolutionary skin tag remover. Simply brush it on and the skin tags fade away and fall off and stay off while the surrounding area stays nice and smooth. End Tag works for all skin types and is gentle enough for sensitive areas, including your face and neck. And Pembana End Tag is enriched with hemp seed oil for added moisture, plus all natural turmeric and aloe. So stop living with ugly, embarrassing skin tags. Get Hemvana Intag with over 50 applications for only $29.99. But when you order now, you can double the offer. Just pay a separate fee, and we'll give you a full money-back guarantee. This offer is not available on Amazon. Order now. Call 1-800-503-3226. That's 1-800-503-3226. Call or visit getntag.com. So call 1-800-503-3226 now.
Համարը պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա և ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական, աշխարի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած և 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ և օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին և խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն և բնական համ։ Թամարա, վայելեք գերագույն հաճույք։ Ճանաչված բժիշկ PhD Հենրի Քանգի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-09-16 հեռախոսահամարով։ Վախճանվել է աշխարհահռչակ դուդուկահար Ջիվան Գասպարյան, այս մասին Facebook-ում գրառմամբ հայտնում է դուդուկահարի թորը Ջիվան Գասպարյան կրտսերը. «Շատ մեծ ցավով եմ գրում իմ մեծ կորստի մասին»։ Աստված հոգիդ լուսավոր երկնքում պահին գրել է Ջիվան Գասպարյան կրտսերը։ Աշխարհահռչակ դուդուկահարը 92 տարեկան էր։ Ջիվան Գասպարյանը խորհրդային Հայաստանի ժողովրդական արտիստ էր, Հայաստանի և Կանադայի երաժշտական ակադեմիաների անդամ։ Թողարկել է ավելի քան 2 տասնյակ ձայնասկավառակ, նվագել է հազարավոր համերգներում, մասնակցել համաշխարհային ճանաչում վայելող ֆիլմերի երաժշտության ստեղծմանը, արժանացել է միջազգային հեղինակավոր մրցանակների, այդ թվում Ոսկե գլոբուսի, պարգևատրվել է Մեսրոպ Մաշտոց մեդալով, հայրենիքին մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի շքանշանով և Հայաստանի այլ պետական ու գերատեսչական պարգևներով, արժանացել է Երևանի պատվավոր քաղաքացու կոչմանը։ Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը, նախագահ Արմեն Սարգսյանը ցավակցական հեռագրեր են հղել Ջիվան Գասպարյանի մահվան կապակցությամբ։ Զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Մովսես Հակոբյանին գործը ուղարկվել է դատարան և մակագրվել է դատավոր Վաչե Մարկարյանին։ Այս մասին տեղեկանում ենք DataLex դատական տեղեկատվական համակարգից։ Հիշեցնենք, որ Մովսես Հակոբյանին մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 306-րդ հոդվածով պետական գաղտնիք հրապարակելը։ Ըստ մեղադրական եզրակացության, Մովսես Հակոբյանին մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նա 2020 թվականի նոյեմբերի 19-ին լրագրողների հետ հրավիրված ասուլիսի ժամանակ դիտավորությամբ հրապարակել է պետական գաղտնիք պարունակող ռազմական բնագավառի տեղեկություններ։ Ազգային անվտանգության ծառայությունը հաղորդում է, որ ծառայության հակահետախուզական դեպարտամենտի աշխատակիցները կրթության ոլորտում առանձնապես խոշոր չափերով կաշառք տալու և ստանալու հերթական դեպքն են բացահայտել։ Գնահատման և թեստավորման կենտրոնի պաշտոնյան, որը միասնական քննությունների օտար լեզու առարկայի միասնական քնչական թեստերի համահեղինակն է, քննությունների մասնակցի օգտին իր լիազորությունների շրջանակում կատարել է ակնհայտ ապօրինի գործողություն։ Քննություններից առաջ իր կողմից մշակված թեստերը նախապես տրամադրելու բարձր գնահատականն ապահովելու համար դիմորդի մորից պահանջել է $3,000 կաշառք։ Օրեր անց Պաշտոնյան այցելել է դիմորդի մոր Երևանում գտնվող գրասենյակ և անձամբ ստացել $3,000 կաշառքը, ինչից անմիջապես հետո բռնվել է ԱԱՑ աշխատակիցների կողմից։ Անձնական խուզարկության ժամանակ նրա մոտ հայտնաբերվել է կաշառքի գումարը։ Քրգործի շրջանակում կաշառք տվողը և ստացողը, ինչպես նաև կաշառքի գումարը տրամադրած անձը ձերբակալվել են։ Փոխհրաձգություն սահմանին հայ զինծառայող է վիրավորվել։ Դիտենք Դավիթ Խուլղազարյանի պատրաստած ռեպորտաժը։
Գեղարքունիքի մարզի վերին շորժագյուղի սահմանային հատվածում Ադրբեջանը փոխհրաձգություն է հրահրել, այս մասին տեղեկացրել է զինված ուժերի գլխավոր շտաբի ներկայացուցիչ գնդապետ Սամվել Ասատրյանը։ Հայկական կողմը ունի մեկ թեթև վիրավորում ստացած զինծառայող, մեր տեղեկություններով ադրբեջանական կողմը ունի երկու վիրավոր զինծառայող, հավելել է Ասատրյանը։ Մոտ երկու ամիս առաջ ադրբեջանական զինուժը Սյունիքի և Գեղարքունիքի ուղություններով հատեց սահմանը և մինչև օրս չի հեռացել Հայաստանի տարածքից։ Այս ընթացքում հայաստանցի և ադրբեջանցի զինծառայողների միջև պարբերաբար միջադեպեր են գրանցվում։ Մայիսի 25-ին վերին շորժայի սահմանային հատվածում հայ դիրքապահների ուղությամբ կրակահերթեր էին արձակվել, ադրբեջանական կրակից մեկ հայ զինծառայող էր զոհվել, եւս 6-ը գերեվարվել էին։ Օրերս պաշտոնական Երևանի դիմումից 1.5 ամիս անց հավաքական արվտագության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղարը հայտարարեց, թե Հայաստանի հարավում իրավիճակի սրումը սահմանային միջադեպ է եւ չի համապատասխանում կազմակերպության կանոնադրության դրույթներին։ Երևանի ԶԱՍ-ին զսպվածության կոչ էին արել, հրավիրելով հապկ ներկայացուցիչներին տեղում իրավիճակին ծանոթանալու։ Այս ընթացքում տարբեր խնդիրների առաջ են կանգնել նաև սահմանամերձ շրջանների բնակիչները, որոնք ապրում են զինված ադրբեջանցիների կողքին, զրկվել են արոտավայրերից։ Այսօր ևս հայ-ադրբեջանական սահմանին միջադեպ է տեղի ունեցել։ Սյունիքի մարզի տեղ համայնքի ղեկավար Ներսես Շադունցի տեղեկությամբ վաղ առավոտյան Խնածախ գյուղի հովվի խոշոր եղջերավոր երեք անասուններ սահմանահատել են և ադրբեջանցի սահմանապահները վերցրել են անասուններին։ Մի քանի ժամ տևած բանակցություն ներից հետո ադրբեջանցիներն անասուններին վերադարձրել են։ Հայաստանի սահմանակի 4 պետություններից 3-ի ղեկավարները ընդգրկվել են լրագրողներ առանց սահմանների կազմակերպության կողմից այսօր հրապարակված մամուլի ազատության թշնամիների ցուցակում։ Կազմակերպության հրապարակած ցանկում տեղ են գտել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը և Իրանի գերագույն հոգևոր առաջնորդ Ալի Խամենեի անունները։ Ադրբեջանի իշխանությունների ենթակա դատական համակարգը լրագրողներին դատապարտում է աբսուրդային և շինցու մեղադրանքների հիման վրա, երբեմն բավական լուրջ պատժաչափեր սահմանելով, նշում են զեկույցի հեղինակները։ Թուրքիայի նախագահ Էրդողանը ըստ լրագրողներ առանց սահմանների կազմակերպության ներկայացուցիչների վերահսկում է երկրի բոլոր առաջատար մեդիա հոլդինգները, մասնավորաբար հեռուստաընկերությունները։ 2021 թվականին մամուլի ազատության թշնամիների ցանկում ընդգրկվել են նաև Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը և Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն։ Ռուսաստանում Կամչատկայի շրջանում աղետի է ենթարկվել ԱՆ-26 տեսակի օդանավը, որում եղել է 28 մարդ, անձնակազմի 6 անդամներ և 22 ուղևորներ։ Ենթադրվում է, որ նրանցից ոչ ոք չի վերապրել աղետը։ Պետրոպավլսկի, Կամչատսկի, Պալանա չվերթը կատարող օդանավը վթարի է ենթարկվել վայրեջք կատարելու փորձի ընթացքում։ Օդանավը պատկանում էր Կամչատկայի ավիաուղիներ ընկերությանը և շահագործվում էր 1982 թվականից։ Ընկերության տնօրեն Ալեքսեյ Խաբարովը հայտարարել է, որ օդանավը տեխնիկապես լավ վիճակում է եղել։ Վթարի ստույգ պատճառները դեռևս հայտնի չեն, ըստ նախնական տվյալների օդանավը բախվել է ժայռին։ Ճապոնիայում Շիզուոկայի վարչական շրջանի Ատամի ավանում հորդառատ անձրևների առաջացրած սողանքի հետևանքով զոհվել է 4 մարդ, ևս 24 բնակիչ համարվում է անհետ կորած։ Տեղական մամուլի համաձայն անձրևներից զատ սողանքի առաջացմանը նպաստել են բնակելի թաղամասի կառուցման ընթացքում արձանագրված կոպիտ խախտումները, մասնավորապես շենքերի հիմքերում ոչ պիտանի նյութերի օգտագործումը։ Ատամիում բնակվում է 37,000 մարդ, ծողանքից ավերվել է 130 տուն և շինություն։ Բնակիչներից շատերը պահանջում են հետաքննել վթարի հանգամանքները։ Փրկարարները շարնակում են որոնողական աշխատանքները, մինչդեռ ենթադրվում է, որ առաջիկա օրերին անձրևները չեն դադարի։ Բելարուսում դատել են ընդդիմադիր թեկնածուին։
Բելարուսի Գերագույն դատարանը նախագահի նախկին թեկնածու ռուսական ընկերության թափ մենեջեր Վիկտոր Բաբարիկոին դատապարտել է 14 տարվա ազատազրկման ուժեղացված ռեժիմի գաղութում։ Քանի որ դատավճիռը կայացրել է Գերագույն դատարանը, այն բողոքարկման ենթակա չէ։ Դատարանը Բաբարիկոին մեղավոր է ճանաչել առանձնապես խոշոր չափի կաշառք ստանալու և հանցավոր ճանապարհով ստացված դրամական միջոցներն օրինականացնելու մեջ։ Դատավճիռի հրապարակման կապակցությամբ դատարանային եկել տասնյակ մարդիկ հերթ էր գոյացել։ Դատարանի շենք ժամանացների թվում էին նաև Ավստրիայի, Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի դեսպանները, Եվրամիության ներկայացուցիչները։ Հունիսի 28-ին իր վերջին խոսքում Վիկտոր Բաբարիկոն ասել էր, որ ոչ մի ապօրինական գործողություն չի կատարել։ Նա կրկին ընդգծել էր, որ սա քաղաքական հետապնդում է և վրեժխնդրություն Բելարուսի նախագահի թեկնածու առաջադրվելու ցանկության համար։ Բաբարիկոյի հետ միասին դատվել են Բելգազպրոմ բանկի ևս մի քանի թափ մենեջերներ։ Նրանք 3-ից մինչև 6 տարվա ազատազրկման է դատապարտվել։ Amnesty International-ը Վիկտոր Բաբարիկոին և գործով անցնող մյուս մեղադրյալներին ճանաչել է խղճի բանտարկյալներ։ Բաբարիկոն միակն է, ով չի ընդունել կոռուպցիայի և փողերի լվացման մեղքը։ Մյուս ֆիգուրանտները, Բաբարիկոյի նախկին ենթականները, գործարքի են գնացել հետաքննության հետ։ Չնայած նրան, որ հավանաբար նյութական օգուտների տեսանկյունից ավելի ճիշտ կլիներ, որ ես ինձ մեղավոր ճանաչեմ, ես չեմ կարող խոստովանել այն հանցագործությունները, որոնք չեմ կատարել, ասել է նա հունիսի 28-ին դատարանում։ Բաբարիկոյին և նրա թիմին մեղադրել են լատվիական բանկերում ունեցած հաշիվներին $430 միլիոն դուրս բերելու մեջ։ Սա մեղադրանքի հիմնական կետն է։ Վիկտոր Բաբարիկոն Բելարուսում հայտնի է իր բարեգործական գործունեությամբ։ Բոլոր 20 տարիների ընթացքում, որ նա ղեկավարում էր Բելգազպրոմ բանկի վարչությունը, բանկը զգալի գումարներ է նվիրաբերել, մասնավորապես հիվանդ երեխաների բուժման համար։ Բաբարիկոն ձերբակալվել էր 2020 թվականի հունիսին, նախագահի թեկնածու առաջադրվելուց մեկ ամիս անց։ Tyson Foods ընկերությունը հետ է կանչում շուրջ 8.5 միլիոն ֆունտ սառեցված ամբողջովին պատրաստի հավը վնասակար բակտերիաների ազդեցության մտավախություններից ելնելով։ Ընկերության հայտարարության համաձայն մթերքը արտադրվել է Միզուրի նահանգի գործարանում 2020 թվականի դեկտեմբերի 26-ից 2021 թվականի ապրիլի 13-ն ընկած ժամանակահատվածում։ Չնայած չկան համոզի ճապացույցներ, որ մթերքը աղտոտվել է բեռնելու ժամանակ, ինքնակամ հետ կանչը իրականացվում է չափազանց զգուշավորության պատճառով, ասել է Ամերիկյան ՄՍ-ի վերամշակման գործարանի ներկայացուցիչը։ Վրաստանում խափանել են նույնասեռականների երթը։ Փոքրամասնությունների պաշտպանությանը միտված Թբիլիսի Pride շքերթը չեղարկվել է, քանի որ ոստիկանությունն ի վիճակի չէ ապահովել դրա մասնակիցների անվտանգությունը, հայտարարում են վրաց նույնասեռական ակտիվիստները։ Նրանց մտմամբ Վրաստանում պատերազմ է հայտարարված քաղաքացիական հասարակությանը, ժողովրդավարական արժեքներին և երկրի Եվրոպամետ արտաքին քաղաքական կուրսին։ Այս հայտարարության հրապարակմանը նախորդել էին Թբիլիսի կենտրոնում տեղի ունեցած բախումները, որոնց ընթացքում ծայրահեղ ազգականները մի քանի ժամ շարունակ արգելափակած էին պահել Թբիլիսիի կենտրոնական Ռուսթավելի պողոտան, Վրաստանի խորհրդարանի շենքից իջեցրել էին Եվրամիության դրոշը։ Երթի դեմ կտրականապես հանդես եկան ավանդական արժեքների կողմնակիցները, որոնք առավոտվանից սկսեցին հավաքվել Ռուսթավելի պողոտայում, որպեսզի հնարավորություն չտան իրականացնել այդ երթը։ Ավելի ուշ նրանք տեղափոխվեցին խորհրդարանի շենքի մոտ և այնտեղ ավելի ագրեսիվ տրամադրված ցուցարարները սկսեցին հարձակվել լրագրողների վրա, մեղադրելով սեռական փոքրամասնությունների ներկայացուցիչներին աջակցելու մեջ։ Դուժել է լրատվամիջոցների ավելի քան 50 ներկայացուցիչ։ Ավելի ուշ ցուցարարները ներխուժել էին Թբիլիսի Pride կազմակերպության գրասենյակ, ինչպես նաև ջարդարարություն իրականացրել ամոթե կազմակերպության շենքում։ Վրաստանի ոստիկանության աշխատակիցները կալանավորել են 3 մարտու նույնասեռականների հանրույթի դեմ Թբիլիսիում տեղի ունեցած հանրահավաքում լրագրողների վրա հարձակվելու և մարմնական վնասվածքներ հասցնելու փաստով, գերատեսչության տվյալներով մեղադրվողները ֆիզիկական վիրավորանք են հասցրել Ռուսթավի 2 մթավարի արխի հեռուստաընկերությունների պարբերականների ներկայացուցիչներին։ Կալանավորվածներից 2-ը մինչ այդ դատված են եղել, նրանց սպառնում է տուգանք կամ ազատազրկում 2 տարով։ Եթերում MJ News-ն է և ես Կարինե Կեպենյանը, կհանդիպենք վաղը մեր սովորական ժամին։